Գործնականում 3 օր անց սկսում է վերանորոգման գործընթացը, եւ այդ վերանորոգման գործընթաց շարունակվում է միջև այն ժամանակ, միջև այդ շենքը կքանդեն զրոյից կսարքեն, եւ ելի նույն անընդհատ վերան այդ շինարական, ինչ ասեմ, այդ պրարաբային կուլտուրան մեր մոտ խորը նստած է։ Որ ոչինչ, դե կկոտրի, կսարքեն։ Մի հատ տենց հին հայտնի անեկդոտ կա բանի մասին, որ մեկը տան տանիքը փոխելու է առնում, հրավիրում է այդ տանիքագործին, վերջում դե արդեն հաջողություն են անում, այս տանիքագործը բերում է մի տասած սենց դույլ է տալիս, ասում են ես ինչ, ասում է, հա երեկ ինչ ասում է, ասում են խնայողություն են կարել, խնայողություն, ասում տանտերն ասում է ես ինչ, դե ասում է թիթեղից մի քիչ ավելացել էր, մի տասած դույլ եմ սարքել, որ որտեղ կաթի դնես տակը, սա լրիվ մեր մասին է, սա անեկդոտ չի, սա իրականություն է մեր մասին։ Եվ ես կներեք, ես չեմ կարծում, որ այստեղ մենք պետք է ինչ-որ բաներ անենք, կոմպրոմիսներ անենք, այստեղ սա պետք է ունենա կոնկրետ հետևանքներ։ Եվ էլ եմ ասում, ես ուզում եմ անդրադառնալ մեր մարզպետներին, հարգելի գործընկերներ, առիթներով ասել եմ, որ իսկ լավ, հաջորդ հարց ընդհանրապես այսպիսին է, իսկ ինչի պետք է, կներեք, գնա վարչապետի այդ ամեն ինչը տեսնի ընդհանրապես։